Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն, ավականո հարգելի անդամներ, հարգելի պարոն քաղաքապետ, շարունակելով ձեր խոսքն ասեմ, որ այո, իրապես այս նախագիծը շատ ուրախալի է, որ բարձր հանրային հետաքրքրության առարկա է դարձել եւ ակտիվ քննարկումներ կան նախագծի շուրջ, ինչը մեկ անգամ եւս հավաստում է, որ իրապես հարցն առկա է, այսինքն ինչ որ արեստածին բան մենք չենք քննարկում, այլ է հարցը, որ կան տարբեր կարծիքներ, ինչը նույնպես շատ ողջունելի է, եւ շնորհակալ եմ ձեզ, որ համաձայնեցի կորակարգից վերջում այնուամենայնիվ հանել հարցը, բայց այս հարթակը թերևս ամենալավ հարթակներից է, հենց նախագիծը ևս մեկ անգամ քննարկելու համար։ Իհարկե կարծում եմ, որ նաև այս առաջիկա ժամանակահատվածը մինչև ավականու հաջորդ նիստ էլի բազմիցս առիթ կունենանք հանրության հետ հարցը քննարկելու։ Թերևս սկսեմ նրանից, որ Երևան քաղաքի տրանսպորտային համակարգը բավականին շատ բարեփոխումների եւ փոփոխությունների է ենթարկվել վերջին ժամանակահատվածում, եւ ուզում եմ մի բան ընդգծել հաշվի առնելով վերջին քննարկումները, որ այո, մենք ընդունում ենք, որ չենք կարող ասել, որ ունենք կատարյալ կամ կատարյալին մոտ տրանսպորտային համակարգ, մի կողմից սա չենք կարող ասել, բայց մյուս կողմից թերևս ավելի շատ չենք կարող ասել, որ ունենք այն տրանսպորտային համակարգը, որի ժամանակ ձևավորվել է գործակալինը։ Ուստի հաշվի առնելով, որ տրանսպորտային համակարգը եւ տրանսպորտային ոլորտը շարունակական բարեփոխումների է ենթարկվում եւ ենթարկվելու է միշտ, ուստի մենք պետք է այդ փոփոխություններին համահունչ կառուցենք նաեւ մեր քաղաքականությունը։ Արկա իրավիճակը ուղղակի գործող սակագնային տրամաբանությամբ չի կարող շարունակվել, այն տրամաբանությամբ, որ մենք գործող շարժակազմը, որը կար, փոփոխել ենք ոչ միայն համայնքային միջոցներով, եւ այսօր էլ էական չափով ուրեմն սուբսիդավորվում է այս ոլորտ համայնքային բյուջեից, ինչը նշանակում, որ սուբսիդավորվում է համայնքային բյուջեից, նշանակում է, որ մեր հանրությունը այսպես թե այնպես առկա տրանսպորտային համակարգի համար վճարում է նախոր տրանսպորտային համակարգի համար եւ վճարելու է միշտ։ Հարցն այն է, թե վճարելու է որ մասնա վճարելու ուղևորափոխադրումներից եւ որ մասնա վճարվելու համայնքային բյուջեից, ինչը նշանակում է, որ ի հաշիվ այլ ոլորտի, օրինակ նոր կառուցված մանկապարտեզի, նոր վերանորոգված ճանապարհի եւ բազմաթիվ այլ ոլորտների։ Այսօր սուբսիդավորման չափ ընդհանուր մետրոպոլիտենում տրոլեյբուսի մասով եւ ավտոբուսների մասով նախորդ տարվա օրինակով հասել է 7 միլիարդ դրամի, եւ այս գումարը, երբ որ մենք նայում ենք տենդենսը, գնալով աճում է, ինչու, որովհետեւ քաղաքը անընդհատ համալրում է եւ բերում է նոր շարժակազմ, իր խոստումը կատարելով երևանցիների առջեւ, որ այն շարժակազմերը, որում մարդիկ կրացած եւ արժանապատվությանը վիրավորող ձեւով, այսպես ասեմ, երթևեկումին պետք է վերացվի, բայց նոր շարժակազմը, նոր որակը ենթադրում է նաև նոր ավելի բարձր ծախսեր, եւ չնայած դրա, անգամ այն նախագիծը, որը մենք այսօր քննարկում ենք, ուզում եմ բոլորս ուշադրությունը հրավիրեմ, անգամ եթե այս տեսքով ընդունվի, չնայած հաշվի առնելով բոլոր քննարկումները, ելույթները, ես կարծում եմ ամեն դեպքում որոշակի փոփոխություններ կլինեն, անգամ դրա ընդունման դեպքում մենք չենք դուրս գալու սուբսիդավորման դրամաբանությունից։ Այսինքն խոսքը չի գնում նրա մասին, որ եկեք տրանսպորտային համակարգը կամ սակագների վերանայումը կատարենք այնպես, որպեսզի այլևս ոլորտը չսուբսիդավորվի։ Մենք էլի տեսնում ենք, որ ոլորտը շարունակական սուբսիդավորման կարիք է ունենալու, ուղղակի հարցն այն է, որ պետքա ամեն ինչ ունենա իր տրամաբանական սահմանները, եւ եթե մենք չենք ուզում 10 տարի հետո, այսօր մեզ համար շատ լավ է, շատ ուրախալի է, որ մենք ունենք նոր շարժակազմ,
շարունակաբար այն համալրում ենք, բայց եթե մենք չենք ուզում 10 տարի հետո կանգնենք նույն ոտրված դաշտակի առաջ, որ նորից չհասկանանք, որտեղից պետք է գումար հայթայթենք, նույնպես նորից այլ ոլորտներից անհամաչափ կտրենք եւ ուղենք նոր շարժակազմերի ձեռբերմանը, մենք պետք է ունենանք նոր համակարգ, որի դրամաբանությունը կայանում է հետեւյալում. Մշտապես տրանսպորտից օգտագործողների համար եւ խոցելի խմերի համար տրանսպորտի ցակագինը, եթե պետք է վերանայվի, պետք է վերանայվի մինիմալ կամ անգամ չվերանայվի, իսկ այն անձանց համար, ովքեր հազվադեպ են օգտվում տրանսպորտից, ու համար փոփոխությունը դրամատիկ թանկացման չի բերում, օրինակ, չգիտեմ, զբոսաշրջիկների դեպքը ես ամենավառ դեպքն է այս օրինակի համար, դրամաբանություն չկա, որ այդ ուղևորափոխադրումները սուբսիդավորվեն, եւ պետք է այդ ուղևորափոխադրումների հաշվին մենք հնարավորություն ունենանք գեներացնել բյուջե, որպեսզի կարողանանք մեզ թույլ տալ հիմնական տրանսպորտից օգտվող մեր երևանցիների համար տրանսպորտը սարքել որակյալ եւ հասանելի։ Եվս մի հանգամանք, որի վրա ուզում եմ ուշադրություն դարձնել, որ որոշման ընդունումը անգամ առաջիկա նիստում կամ երկրորդ կլինի, մարտ ամսի նախատեսված նիստում եթե ընդունվի ավականու կողմից, միևնույն է, մենք այս համակարգի գործելը եւ ներդրումը փոխկապակցում ենք 171 նոր 8 մետրանոց ավտոբուսների Երևան քաղաք ժամանելու հետ, որը նախատեսում ենք նախապես սեպտեմբերին, հիմա ընդանում է մրցութային գործընթացը։ Եվ նաև նշեմ, որ նախագիծը ենթադրում է մի քանի տոմսային փաթեթներ, ամսական փաթեթ, երամսյակային փաթեթ, տարեկան փաթեթ, 70 ռոպեյվա տոմսը, որը ենթադրում է երկու տեղ փող, մեկ օրյա տոմս, մեկ շաբաթվա տոմս, նաև մինիմալ 10 փաթեթով լիցքավորվող տոմս, և առանձին մենք այսօր էլ ունենք գործող շարժական դրված 100 համարի ավտոբուսը, որը ուղևորվում է դեպի օդանավակայան և օդանավակայանից դեպի քաղաք։ Նաև կարծում եմ, որ քննարկման առարկա այսօր պետք է դառնա, բացի փաթեթների քանակից և գնից նաև սահմանափակումների հարցն է ամենաակտիվ քննարկման առարկան դարձել, ասեմ, որ այս պահին ես կարծում եմ, որ մենք պետք է հակվենք այն տարբերակին, որ վերացնենք սահմանափակումների տոմսային փաթեթներից սահմանափակումների հարցը, այսինքն բոլոր այս ժամանակների համար ուղևորությունների քանակը լինի անսահմանափակ։